Գիտեք, ամեն ինչ նա բարդ, դժվար, երկարատև եւ ծախսաշատ։ Եթե ձեզ թվում է, որ ցեղասպանության ճանաչման հարցը եղել է կարճատև եւ դժվար, այդպես չի։ Մենք առնվազն 50 տարի է ցեղասպանության ճանաչման գործընթացի մեջ ենք եւ տասնյակ ու հարյուրավոր միլիոն դոլարներ են ծախսվել այս ընթացքում, այս 50 տարվա մեջ այդ ճանաչման վրա։ Դա այդպես հենց այնպես չի ընկել երկնքից, հազարավոր մարդիկ են ներգրավված։ Ես վստահ եմ, որ եթե այդ ժամանակի կեսը եւ այդ փողի կեսը ծախսվի պահանջատիրության վրա, արդյունքները շատ ավելին կլինեն, որտեղ գոնե մենք տեսականորեն կարող ենք պատկերացնել, ինչ կարող ենք ստանալ ինչի հիման վրա։ Որևէ մեկը առ այսօր ինչ չի կարողացել պատասխանել, թե օրինակի համար ճանաչման բուն այդ փաստը ոնց է վերաձևակերպելու, վերափոխվելու հատուցումների։ Այսինքն բոլորն ասում են, այ եթե ճանաչեն կտան, ով ասաց։ Այսինքն էլի մենք մնում ենք այսինքն ցանկության, բարի ցանկության վրա, այս բարի ցանկության վրա, եթե Թուրքիան ուզենա առաջ ճանաչելու էլ կտա։ Գուցե առաջ ճանաչելու ավելի հեշտությամբ, որովհետև գոնե ինքը չի ընկալվի որպես պարտադրանքի տակ գործողություններ կատարող։ Ասեմ, որ որոշակի աշխատանքներ այո սկսվել են եւ սկսվել են ոչ միայն այս ցեղասպանության օրերին, այլ մի փոքր առաջ։ Բայց այստեղ խնդիրն այն է, որ ովքեր որ այս գործերով զբաղվում են, ես ճանաչում եմ այդ մարդկանց, ինքս որոշ մասնակցություն ունեցել եմ, այս մարդիկ զբաղվում են իրենց հիմնական աշխատանքին զուգահեռ։ Հասկանում եք, իսկ սա իսկապես բարդ գործ է, սա պահանջում է լրիվ նվիրում աշխատաժամանակի, ջանքերի, գիտելիքների առաջին։ Հետևաբար կարծում եմ առաջին հերթին պիտի ստեղծվի համապատասխան մարմին, որտեղ պիտի լինեն համապատասխան մասնագետներ ներգրաված համապատասխան վճարումով։ Տեսեք, մենք ինչքան ծրիակեր կառույցներ ունենք, չէ՞, մեր երկրում։ Ամեն անգամ ինչ որ կառույց ենք ստեղծում, լիքը մարդ ենք բերում աշխատատեղ, բան, որի արդյունքը չենք էլ տեսնում տարիներով։ Տարիներով ոչ մի արդյունք չկա։ Սա հաստատ ավելի արդյունավետ կարող լինի։ Մեկ, մյուս այն պիտի լինի, որ այդ կառույցը, ինչպես որ կոչվի աշխատանքային խումբ կամ բան, պիտի հնարավորություն ունենա, հնարավորություն ես նկատեմ եւ իրավական եւ նյութական հրավիրելու միջազգային իրավունքի աշխարհի լավագույն մասնակիցներին այդտեղ ներգրավելու աշխատանքի մեջ, որտեղ սա մի աշխատանք է, որ մեր ուժերից վեր է։ Մենք պիտի ընդունենք, որ մենք միջազգային իրավունքի համաշխարհային մակարդակի մասնակիցներ չունենք, դա իրողություն է։ Չունենք, ինչու չունենք, որովհետև դրա պատվիրատուն պետությունն է, պետությունները երբեք հանդես չի եկել միջազգային իրավունքի մասնակիցների պատվիրատու առումով։ Գուցե եթե այդ խումբը ստեղծվի, արդեն մեջտեղ կգան։ Հետևաբար դա պիտի արվի։ Պարոն Պապյան, ես կուզեի մեկ հարց ՍԻՍ-ի հետ կապված։ Մենք գիտենք, որ հայցադիմում է ներկայացվել Արամ առաջինի կողմից Թուրքիայի սահմանադրական դատարան եւ բոլորիս է հետաքրքրում դա։ Սա կարելի է նախ համարել որպես հատուցման գործընթացին միտված առաջին քայլ, անդրանիկ քայլ, որը կարող է հիմք դնել նաև հետագա ավելի երկարատև գործընթացին։ Կարծում եմ, այո, դեռևս տարիներ առաջ Բեյրութում Արամ առաջին կաթողիկոսը հրավիրեց մի մեծ խորհրդաժողով այս հարցի շուրջ, ես էլ էի հրավիրված եւ մասնակցել եմ այդ խորհրդաժողովին, որտեղ էլ ըստեյության հավաքվելով տարբեր գիտնականներ, տարբեր բնույթի իրավագիտության, պատմագիտության եւ այլն, հենց այդ ժամանակ էլ այդ որոշումը մենք ընդունեցինք, որ այս հարցը պիտի առաջ տարվի։ Կարծում եմ, Արամ կաթողիկոսը սպասեց հարյուրամյակին եւ հարյուրամյակին այդ հարցը դրեց, որտեղ սա ըստեյության կարելի էր ավելի վաղուց անել, որտեղ մենք վաղուց ենք սա սկսել, ուղղակի քաղաքական պահը օգտագործելու համար։ Այսօր իհարկե հնչեղությունն ուրիշ է։ Եվ ճիշտ ժամանակին է, կարծում եմ, մի փոքր սպասել եւ հիմա դնելը դա ճիշտ է։ Եթե հաջողվի ՍԻՍ-ի կաթողիկոսարանը հետ ստանալ, իսկ ամենայն հավանականությամբ դա կհաջողվի, որտեղ դա այն քիչ դեպքերից է, որ իրավական փաթեթը գրեթե ամբողջությամբ առկա է, այսինքն փաստաթղթերը կան եւ սեփականության փաստաթղթերը կան եւ իրավահաջորդության խնդիր չկա, ուրիշ բան, որ ինքը կարող է այսպես լինի, այսինքն թուրքական դատարաններում չհաջողվի, հետո գնա մարդու իրավունքների եվրոպական դատարան, այնտեղ որպես սեփականությունից անօրինական զրկման, ասենք, գիրողություն այդ փաստը քննարկվի, այսինքն սեփականության իրավունքի տեսանկյունից։ Բայց այստեղ նորից եմ ուզում շեշտել, տեսեք, այստեղ նորից չկա ցեղասպանության հարցը։ Ցեղասպանության հարցը դա բարոյական դաշտի հարց է։ Դա ուրիշ հարց է։ Այստեղ պիտի դատարանը ընդունի, որ կա իրավաբանական անձ,
այդ ժամանակ, որը ունեցել է սեփականություն, որին անօրինական զրկել են սեփականությունից։ Հիմա դու կարող ես թուրքական պետությունը հետ վերադարձնել, թե ոչ։ Հիմա կվերադարձնի շատ լավ, չի վերադարձնի, սա ինձ համար կարևոր է երկու առումով։ Առաջինը արդարության վերականգնման քայլը, երկրորդը նախադեպ։ Գուցե սա նախադեպ հանդիսանա, որ նույնիսկ էսի կաթողիկոսանը կարողանա հետ ստանալ բազմաթիվ այլ եկեղեցիներ։ Ուզում եմ հիշեցնել, որ ամենամեծ, այսպես ասենք, եկեղեցիների տերը այդ ժամանակ սսի կաթողիկոսարանը չէր, Պոլսի պատրիարքարանն է։ Իսկ երբ որ մենք խոսում ենք 2300 եկեղեցիների մասին, խոսքը պատրիարքարանի սեփականությունն է։ Առանձին կար սսի կաթողիկոսությունը, առանձին կար, որտեղ նախկին Աղթամարի կաթողիկոսությունն է եղել, որը 15 թվին արդեն չկար, նրա սեփականության հարցը կար, գումարած նաև Էջմիածնի սեփականությունը։ Մենք հաճախ մոռանում ենք, որ Էջմիածինը բնականաբար կարսում, կարսիկ դիր կախսման սեփականություններ ա ունեցել, և այստեղ Էջմիածնը ևս պիտի քայլեր ձեռնարկի, իսկ վերջերս մի արքիեպիսկոպոս ինձ ասեց, ես ինքս չեմ հանդիպել փաստերի, բայց վստահում եմ մարդուն, ասեց, որ Էջմիածինը նաև եկեղեցիներ ուներ Տրապիզոնի նահանգում, Տրապիզոնի նահանգում, գուցե եւ ունեցել է։ Հետևաբար, այսինքն հարցը հետևյալն է, երկու փուլի, արխիվագիտական, պատմագիտական, որը պիտի պատրաստվի, և ապա իրավագիտական։